շքեղ առանձնատուն Լոնդոնի էլիտար թաղամասում։ Մարմարա պատշինությունը միանգամից աչքի ընկնում։ Պանամական փաստաթղթերով բացահայտվել է առանձնատունը Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի դստրերի, Լեյլայի եւ Արզուի սեփականությունն է։ Սա Ալիևների կուտակած հսկայական հարստության ամենավերջին բացահայտումն է։ Օֆշորային կայսրության միայն մի փոքրիկ մասը։ Ադրբեջանի նախագահի ընտանիքը կարողությունը սկսել է ձեռք բերել 2003-ից, երբ Իլհամ Ալիևը ստանձնեց երկրի ղեկավարությունը։ Կազմակերպված հանցագործության և կոռուպցիայի լուսաբանման նախագիծը պարզել է նաև Ալիևների մյուս շքեղ առանձնատների հասցեները. 1 միլիոն դոլարանոց վիլան Չեխիայում, ընդհանուր 80 միլիոն դոլարանոց առանձնատներ Դուբայում և Մոսկվայում։ Գործը հետաքննող լրագրողներն ընդգծում են, մինչդեռ Ալիևը երկաթե ձեռքը դրել է Ադրբեջանի վրա, ահաբեկում ու բանտեր է նետում փաստաբանների և անկախ լրագրողների, նրա ընտանիքի անդամները հսկայական կայսրություն են ստեղծել արտասահմանում, իսկ երկրի ներսում իրենց ձեռքում են կենտրոնացրել երկրի ամբողջ տնտեսությունը, բանկեր, շինարարական ընկերություններ, ոսկու հանքեր, հեռահաղորդակցություն։ Կազմակերպված հանցագործության և կոռուպցիայի լուսաբանման նախագծի հետաքննող լրագրողները մի քանի անգամ այցելել են լոնդոնյան առանձնատներ։ Սպասավորները նրանց հայտնել են, սեփականատերերն այդտեղ գալիս են մարզասրահում մարզվելու համար։ Գրիգոր Հարությունյան, Շուշան Սարգսյան, Գառնիկ Նահապետյան, այսօր։